միջազգայում դարձուկը օրը ավելի հետաքրքիր։ Մեդիամարկ լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում։ Ալիքի գործընկեր։ Ինչպիսի տեսք կունենար Մայքլ Ջեքսոն առանց պլաստիկ վիրահատությունների։ Չնայած Մայքլ Ջեքսոնը մինչև իր կյանքի վերջին օրը հերքել է ցանկացած պլաստիկա, սակայն չկա որևէ կասկած նրանում, որ նա իրեն ենթարկել է խելահեղ վիրահատությունների։ Երկիչը լիովին փոխել է մաշկի գույնը, ինչպես նաև դեմքի կառուցվածքն այն աստիճան, որ գրեթե հնարավոր չէ հավատալ, որ այդ սպիտակ մարդը երբևէ եղել է սևամորթ երեխա։ Ներկայացնում ենք մասնագետների հետազոտություններն այն մասին, թե ինչ տեսք կունենար Մայքլ Ջեքսոնը, եթե չենթարկվեր պլաստիկ վիրահատությունների։ Ջեքսոնը բազմաթիվ վիրահատություններ է կատարել. այտերի իմպլանտավորում, մաշկի սպիտակեցում, կզակի փոփոխություն, շուրթերի մեծացում։ Ամենից առաջ նա չափից ավելի ջանք է գործադրել քթի պլաստիկ վիրահատությունների հարցում։ Քիթը ժամանակի ընթացքում, և դա հստակ նկատելի է, դառնում էր ավելի բարակ և սուր, ընդհուպ շնչառական խնդիրների հետ կապված բարդություններ ունենալը։ Նրա քույր Լատոյան ասում է, որ Մայքլ այնքան է հուզվել իր առաջին ռինոպլաստիկայի պատճառով, որ իրեն, Լային, համոզել է առաջինը ռինոպլաստիկա անել, որպեսզի ինքը կողքից կարողանար տեսնել դա ինչ տեսք ունի և համոզվեր, որ այն ցավոտ չէ։ Մայքլը լիովին բավարարված էր Լատոյայի արդյունքներով, և առաջին անգամ 1979 թվականին նա դիմում է վիրահատական միջամտության։ Այսպես սկսվում են նրա անվերջանալի ճանապարհորդությունները պլաստիկ վիրաբուժության աշխարհում։ Չնայած նրա արտաքինի կտրուկ փոփոխությանը, Ջեքսոնը միշտ հերքում էր ցանկացած վիրահատական միջամտություն, բացի ռինոպլաստիկայից։ Տրագրող Մարտին Բաշիրին տված հարցազրույցում նա ասում է. «Դեմքիս հետ ես ոչինչ չեմ արել, միայն ռինոպլաստիկա։ Դա ինձ թույլ է տվել ավելի լավ շնչել և ավելի բարձր նոտաներ վերցնել։ Ես ձեզ ճշմարտությունն եմ ասում, ես ոչինչ չեմ արել իմ դեմքի հետ»։ Սակայն բժիշկ Էդա Գիրբիսը կարծում է, որ Ջեքսոնը ենթարկվել է շուրջ 100 վիրահատության։ Իսկ ինչպիսի տեսք կարող էր ունենալ Մայքլ Ջեքսոնի դեմքն առանց վիրահատությունների։ Մայքլ Ջեքսոնի 10 դեմքերը վավերագրական ֆիլմում փորձագետները վերաստեղծել են երկչի տեսական տեսքը, եթե նա լիովին վերափոխած չլիներ իր արտաքինը։ Գրավիչ և կենսախին սևամորթ մարդու տակ շպիտով դեմքը խիստ հակադրվում է Ջեքսոնի դեմքի հետ, որը մենք բոլորս հիշում ենք։